Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտ հայտարարելու գործընթացը ձեր կարծիքով ինչ հունով պետք է տանել, որպեսզի արդյունք լինի, եւ տարբերակներից մեկը հենց իմպիչմենտն է։ Արդյոք սրան պետք է փողոցային պայքարը զուգորդի։ Նո, իմպիչմենտի հարցով լավ կլինի հարցնեք Հանրապետական կուսակցության Հայկ Մամիջյանին, որոնք կազմակերպել են այս լսումները, եւ ես կարծում եմ, որ այո, փողոցային պայքար էլ կարող է լինել։ Նիկոլ Փաշինյանը մշտապես հայտարարում է, որ ժողովուրդը եթե ցանկանա, ինձ կարող է հեռացնել։ Ինչ է ակնարկում։ Սա հերթական մանիպուլյացիոն հայտարարություն է, պարոն Բագրատյան, նրա կողմից։ Դե դուք լավ գիտեք, որ այդպես կարող է հայտարարել, հետո լրիվ մի ուրիշ բան անել։ Բայց դե ընդհանուր առմամբ ժողովրդի ցասումը ոչ ոք չի կարող զսպել։ Եվ այսօրվա լսումների նպատակն է բացատրել ինչու։ Եվ ես կարծում եմ, ակնկալում եմ հետաքրքիր բանավեճ, հետաքրքիր ելույթներ եմ ուզում լսել, որը բնականաբար նաև կփոխանցվի ժողովրդին։ Պարոն Բագրատյան, այսինքն 44-օրյա պատերազմից հետո արդեն անցել է 5 տարի։ Մինչև այժմ ժողովրդին լավ չեն բացատրել, թե Չէ, չեն բացատրել։ Ձեզ էլ չեն բացատրել։ Օրինակ դուք գիտեք, որ Մեղրին զիջելը շատ ավելի սարսափելի հետևանքներ է ունենալու, քան թե Արցախը։ Գիտեք։ Չէ, անկեղծորեն ինձ ասեք, գիտեք։ Մտածել եք այդպիսի բան, ձեր մտքով անցել է։ Մենք չի կարծում եմ չեք հասկանում, հա։ Իմ մտքով անցել։ Շատ լավ է։ Տեսեք, ոչ բոլորի մտքով է անցնում։ Ու դա շատ ավելի սարսափելի բան է։ Այսինքն ես չեմ ուզում ասեմ, այն մի թեթև բան է Արցախը կամ բան, բայց հետևանքների առումով սարսափելի բան է։ Պարոն Բագրատյան, դուք այսօր ելույթ ունենալու եք, թե միայն լսում։ Չգիտեմ, նախ կնստեմ, կլսեմ, հետո կսեմ բռնեմ, խոսք ունեմ ասելիք, թե չէ, թե ավելորդ տեղը ժամանակ չխլեմ։ Պարոն Բագրատյան, երեկ նաև Ալիևն էր խոսում, հա, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից, նա հենց այդպես է բնորոշում Թրամփի ուղին Սյունիքով։ Այնտեղ Թրամփի ուղի չկա, այդտեղ կա Ադրբեջանի միջանցք։ Ժամանակն է դա հասկանաք։ Հայկական Մեղրիի կարգավիճակի վերաբերյալ Ադրբեջանի ստորագրությունը կա թղթի տակ, օգոստոսի 7-ի թղթի տակ։ Դուք հասկանում եք, վաղը եթե նույնիսկ Ամերիկան ասի, ես չեմ ուզում, թող գա ստեղ, Ալիևն ասելով Հայաստան, նույնիսկ եթե Ամերիկան գնում է, այդ հողը քոնը չէ, 100%-ով դու չես տիրապետում այդ հողին։ Եթե ուզում ես, ձեր անունը ի՞նչ է։ Զվարթ։ Եթե Զվարթ ուզում է գնա այնտեղ միտում կառուցի, թող գա Ադրբեջանից թույլտվություն ստանա։ Եվ պարոն Բագրատյան, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է չորրորդ հանրապետության հաստատման մասին, որի ռազմավարությունն է համարում, հա, ՔՊԻ այդ համագումարից հետո հայտարարեցին, որ դա իրենց առաջնահերթ ռազմավարությունն է, պետք է չորրորդ հանրապետություն հաստատել։ Ձեզ համար հասկանալի է սա, ինչ Չէ, իհարկե չէ։ Մի երկու տարի առաջ Արմեն Սարգսյանն էր ասում չորրորդ հանրապետություն։ Վահագն Խաչատրյանը կարծեմ, չգիտեմ, չեմ հիշում, բայց կարծեմ նա էլ մի օր ասաց հինգերորդ հանրապետություն։ Այս այդ բոլորը ցույց է տալի, որ այդ մարդիկ թվաբանությունից համենայն դեպս մինչև 5-ը լավ հաշվում են։ Լավ։